Ադրբեջանի նախագահը հրաժեշտ է տալիս Գորշ կարդինալին, Ռուսաստանի մարդուն թոշակի է ուղարկում իր աշխատակազմի ղեկավար Ռամիզ Մեհթիևին, որն այդ պաշտոնում էր վերջին երկու տասնամյակում դեռ Հեյդար Ալիևի ժամանակներից։ Ադրբեջանի ամենաազդեցիկ չինովնիկին ճանապարհել են պատվով նշանակել են Գիտությունների ազգային ակադեմիայի ղեկավար։ Մեր պետությանը շատ կարևոր ծառայություն եք մատուցել։ Մեթիևը երբեք չի երևացել գլխավոր դերերում, բայց նա միշտ եղել է ամենակարևոր որոշումների հետևում։ Մյուս պաշտոնյաները նրանից վախենում կամ նրան հարգում էին, այս պաշտոնյաներ պրոպագանդում Ադրբեջանում ներքին թշնամիների մասին թեզը իրավապաշտպաններին անվանում էր 5-րդ շարասյուն։ Կարծիք կա, որ նրան պաշտոնից ազատելու ֆիկտիվ առիթը հոկտեմբերի 19-ի ցույցն էր, դրա ժամանակ ոստիկանների դաժանությունները։ Սա վերջին մի քանի օրում կառավարման համակարգը վերադասավորող Ալիևի միակ որոշումը չէ, սրանից առաջ պաշտոնից ազատել է երկու փող վարչապետների։ Մի քանի կարևոր կառույցներ առյալ հարկայինը գցել է Էկոնոմիկայի նախարարությանը և նշանակել նոր նախարար։ Էկոնոմիկայի էքս-նախարարն էլ երկրի նոր փող վարչապետն է, որն արդեն այսօր անցել է պարտականությունների կատարմանն ու դիմավորել Բաքու ժամանած Իրանի նախագահին։ Հերացող պաշտոնյաները կլանային համակարգով կառավարվող Ադրբեջանում Նախիջևանյան կլանից էին Հեյդար Ալիևի նախագահության հենման կետը, հին թիմը։ Հիմա ամենակարևոր պաշտոններն անցնում են Իլհամ Ալիևի կնոջ Մեհրիբան Ալիևայի ազգականներին, Փաշայևների կլանին, և սա առնվազն հուշում է, թե ինչ քաղաքական փոփոխություններ են սպասվում այս երկրում Իլհամ Ալիևից հետո։ Անի Ավետյան, ժամը լրատվական։